պետության անդամ։ Բա կներեք, անկախության դեմ լինելը պոզով պոչով ա լինում։ Բա անկախությանը դեմ եք։ Ինչ 91 թիվ, ինչ 88 թիվ, հիմա հենց, հիմա հենց այս վերջին տարիներին ձեր բոլոր գործողությունները անկախության դեմ են եղել, ժողովուրդ ջան։ Կամ ասենք, մարդիկ մոռացել են, որ նույն 90-ականներին բան էիք անում դուք, պատերազմի ժամանակներում դուրս էիք եկել փողոց, բան էիք անում, պահանջում էիք նախագահի հրաժարականը։ Էլ հիմա էլ որ եկել ասում եք հաղթած նախագահներ, հաղթած նախագահներ, բայց հաղթած նախագահի հաղթանակի ժամանակաշրջանում ոնց էիք դուրս գալիս փողոց պահանջում իշխանության հրաժարականը։ Միշտ էլ էդ եք եղել, ժողովուրդ ջան։ Այո, կողմ ըլլալով դեմ եք եղել, դեմ ըլլալով կողմ եք եղել, բայց ընդհանուր առմամբ միշտ, գրեթե միշտ դեմ եք եղել Հայաստանի Հանրապետության անկախությանը, որովհետև ես մի քանի անգամ ասել եմ, Դաշնակցության ինքնությունը խարսխված է պետականություն չունենալու փաստի վրա, որպեսզի դուք անվերջանալիորեն ազատագրական պայքարի մեջ լինեք։ Հենց որ ազատագրում եք, ունենում եք պետություն, Դաշնակցությունը փլվում, ասում են, բայց մի րոպե, բա հիմա ի՞նչ ենք անելու, պարապ ենք մնալու։ Հետևաբար պետք է հետ գաք ու պետություն չլինի, որ էլի դուք շարունակեք ազատագրվել, գնաք Սփյուռքից փող հավաքեք, որպեսզի փող բան անեք, տանեք, կամավորական ջոկատներ կազմեք, այդ փողի կեսն էլ դնեք ձեր ջեբը։ Ու հետո էլ Արարատին նայեք ու լացեք, էս է։ Ավարտեք։